Hanzig, որոնք խորհրդային Ադրբեջանի տարիներին 88-91 թվականներին Մազապուրց մի կետ փողելով ամբողջ ունեցվածքը կարողացան ուղղակի փախչել Եղան զոհեր. Մեր այսօրվա հավաք իրականում այստեղ խնդիրը անհուսալցունական նացիզմի բացահայտում չի, մենք այդ պետությունների բարած գաղութատիրական քաղաքականության նաև զոհերն ենք, և այդ քաղաքականությունը դրսևորեց նաև 107 տարի առաջ 1915-ի թուրքական նացիոնալիզմով, նաև Ադրբեջանում 1988-91 թվականներին, այնուհետև ըստ վերջին Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ, իրականում նացիզմի դրսևորումը դա ցանկացած ազգի նկատմամբ գերակայությունն է, նպատակ հետապնդելով այդ ազգի հոգևոր, մշակութային և վերջին հաշվում ֆիզիկական ոչնչացումը, որն է ցեղասպանություն։ Եվ պատահական չի, որ կարծում եմ շատերը հիազեկեք, օրս Ադրբեջանի նախագահ Քոչեցյանը հանդիպելով երիտասարդների հետ սկսեց արդարանալ, որ այս պատերազմի ժամանակ իրենք պատերազմը վարել են պատերազմի բռնողներով, ինչու է դարձան։ Սկզբունքորեն ինքը հասկանում այն, ինչ Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարությունը իրականացնում է Ուկրաինայում և շեշտադրումներ դնելով, որ իրականում իրենք և իրենց նպատակը առաջնորդին Դոնեցկի և Լուգանսկի ռուս և ռուսախոս բնակություն ցեղասպանությունից փրկելն է, և այդ ցեղասպանությունը շարունակվել է շուրջ 8 տարի 2014-ից առ 22-ի փետրվարի 24-ը, և Ադրբեջանի, ես կարծում եմ, նաև ոտ ապակայում Թուրքիայի ղեկավարությունը քաղաքական իրենք հրաշալի հասկանում են, որ ցանկացած արագ ցեղասպանության այլ ժողովրդների նկատմամբ վաղ թե ուշ կարելի է պատասխան տալու ժամանակ, առանց որ Ռուսաստանի դաշնությունը և ոչ միայն տասնյակ երկրներ ընդունել են Ոսմանյան կայսրությունում, իսկ մենք ասում ենք մեր հայրենիքի այդ մասում, Արևմտյան Հայաստանում հայերի նկատմամբ իրականացած ցեղասպանությունը։ Եվ այսօր մեր հավաքի նաև բուն նպատակը մի քանի ելույթներ կամ կարելի ասել փոքր ժամանակով կարճ ժամանակով զեկույցներ իրականում են բացահայտումներն են, և ոչ միայն ռուսաստանական, այլև թուրքական և ադրբեջանական նացիզմի կիրառումը, մասնավորապես այս ժողովրդի նկատմամբ, որտեղ այդ կիրառումը ոչ միայն հայերի նկատմամբ է, այլև Օսմանյան կայսրությունը մուրների նկատմամբ, քրիստոնյա ժողովրդի նկատմամբ, Ադրբեջանում նաև բնիկ ժողովուրդների, այն բնիկ ժողովուրդների, որոնք ստիպված այդ բռնությունների հետապնդումների հետևանքով ստիպված իրենց երկիր բնորանը լքել է և որպես քաղաքական այլ երկրներ մտնում է։ Ես կարող որ մեզ համար որոշակի առումով պարզ լինի, որ այնինչ այսօր իրականացվում է համաշխարհային երկու ճամբարների բախում, այդ բախում իրականում նացիզմի և նացիզմի դեմ պայքարն է։ Մենք հայերս որպես նացիստական երկու պետությունների կողմից մեր նկատմամբ իրականացած ցեղասպանության նաև հետևանքներ կրող ժողովուրդներ Ադրբեջանի, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, մենք ևս գտնում ենք, որ այս պայքարում ունենք մեր ասելիքը, մեր տեղը, և ինչու չէ, անհրաժեշտության դեպքում մենք կազմակերպված ձևով փորձելու ենք խոչընդոտել ուրբա իշխանությունների ենք քաղաքականությունը, որով Թուրքիայի հետ միգուցե հարաբերությունների ժամանակ ցեղասպանության հարցը մի կողմ է դրվելու և Հայաստանը հետամուտ չի լինելու ցեղասպանության։ Այսօրվա մեր հավաքը նաև ունի մի քիչ ավելի հեռու գնացող նպատակ, մենք որոշակի փորձելու ենք ամբո
ապակայում է կազմակերպական տեսլադ ես մեր համախոշը ճանա։